Այժմ տեսնենք ինչ է սպասում առույցներին հաջորդ շաբաթ օգոստոսի 23-ից 29։ Տեսնենք ինչ է սպասում հարգելի առույցներին։ Ընդհանուր տրամադրությունը միայնակների համար անձնական հարցեր, զույգերի համար աշխատանք եւ ֆինանսներ։ Եվս մեկ կարդ որպես խորհուրդ բոլոր առույցներին հաջորդ շաբաթվա համար։ Երկու կարդ դուրս եկավ հարգելիներս, թող երկուսն էլ դուրս գա։ Հարգելի առույցներ, մինչև սկսեմ նայել, մի առույց կին, ես անունը չեմ ուզում տալ, բայց հարգելիս դուք ինձ գրել եք կոմենտներում, որ ուզում եք հատուկ ձեզ համար աշխատանքի եւ առողջության համար։ Հարգելի առյուծ, ես անհատական այստեղ չեմ նայում եւ չեմ կարող անհատական ձեզ համար հատուկ նայել, բայց ես լրացուցիչ մի կարդ կհանեմ հատուկ ձեր համար, ձեր աշխատանքի հետ, եթե ուզում եք, լրացուցիչ մի կարդ կհանեմ, բայց առողջության համար ես չեմ նայում, շատ անգամ եմ ասել, ուղղակի երևի նոր մարդիկ են ավելանում, տեղյակ չեն, ես չեմ սիրում առողջության համար նայել, ոչ թե չեմ կարող, այլ չեմ սիրում, որտեղ շատ բացասական բաներ եմ տեսնում, չեմ սիրում մարդկանց բացասական բաներ ասել։ Եթե առողջական խնդիր ունեք հարգելիներս, գնացեք բժշկի։ Ես դիագնոզ տալ չեմ կարող, բժիշկ չեմ, նույնիսկ եթե խնդիրներ էլ տեսնեմ, ես չեմ կարողանա մանրամասնել։ Տեսնում եմ ձեզ համար հարգելի սրտի տուզ, հատուկ ձեզ համար աշխատանքում, չգիտեմ, տղամարդու համար եք նայում, ձեզ համար եք նայում, ես տեսնում եմ սրտի տուզ, այսինքն ինչ որ հետաքրքիր մարդ եմ տեսնում, շատ իրենից գոհ, պաշտոնով բարձր, եթե ձեր որդու համար եք նայում, ձեր որդուն կարող է աշխատանք առաջարկեն։ Մի խոսքով տեսնում եմ տուզ եւ տեսնում եմ ֆինանսներ, ձեր աշխատանքում ինչ որ մտածում եք, շատ դրական եմ տեսնում, եթե ինչ-որ մեկ աշխատանք փնտրում եք կգտնի, ֆինանսներն էլ գալիս են, բավականին հաջող եմ տեսնում աշխատանքի հետ կապված բոլոր հարցերը, ես չգիտեմ ձեր անձնական դեպքում ինչ էր կատարվում, շատ դրական, սրտի տուզ եւ գումարներ, դրանից լավ աշխատանքում ինչ կարող է լինել։ Իսկ բոլոր առույցների համար հարգելիներս, որպես ընդհանուր տրամադրություն տեսնում եմ արջ եւ տեսնում եմ խաչի 10-ս։ Դուք երևի շատ զբաղված կլինեք աշխատանքով հարգելի առույցներ, բավականին աշխատում եք, ես չեմ կարող ասել մեծ գումարներ վաստակում եք, բայց ես տեսնում եմ այստեղ մարդը աշխատավար ստաբիլ ստանում է, ունի աշխատանք, ամեն օր գնում է աշխատանքի, վաստակում է։ Մի քիչ հոգնած եմ տեսնում արջին, որովհետև երևի շատ աշխատում է, աշխատանքից հոգնում է, բայց ամեն դեպքում մարդը շատ տրամադրված կլինի իր աշխատանքին։ Մյուս կողմից կարող է նշանակել, միգուցե ձեր վերադասի հետ եք որոշումներ եք կայացնում, հանդիպում եք, շատ ժամանակ կանցկացնեք, իմիջիայլոց կարող է նաև արջը կարող է նաև նշանակել մասնագետ։ Եթե տեսնում եք, այ ասում էի մարդուն, կոնկրետ մի հոգու է ես ասում իհարկե կոմենտի արդյունքում, եթե առողջական խնդիր ունեք, մասնագետ է պետք, գնացեք բժշկի, եթե ձեզ պետք է իրավաբանական խորհուրդ, գնացեք դիմեք մասնագետի։ Այսինքն սա նաև կարող է նշանակել ինչ որ մեկը, որ պաշտոն դիրք ունի, ինչ որ, այսպես ասեմ, մասնագիտություն կողքրեց, պրոֆեսիոնալ է իր գործում։ Եթե ինչ որ հարց մենակ ինքնուրույն չեք կարողանում լուծել, դիմեք մասնագետի։ Կարող է այդպես էլ լինել։ Բացասական ոչինչ չեմ տեսնում, ես չեմ ասում դրա կարիքը կունենաք, ես ասում եմ, եթե ունեք, հարգելիներս։ Տեսնում եմ լուսին միայնակ առույցների համար։ Լուսին նշանակում է կասկածներ, անհանգստություններ, վախեր, ում եք կասկածում, ինչ եք կասկածում, հարգելի առույցներ, ձեզ եք կասկածում, միգուցե կասկածում եք արդյոք կկարողանամ ես իմ ուզած հարաբերությունները կառուցել, իհարկե կկարողանաք, ամեն ինչը ժամանակի հարց է, հարգելիներս, ես դա առանց կարտերի էլ կարող եմ ասել։ Ամեն ինչ ժամանակի հարց է։ Երիտասարդները միշտ ունեն վախեր, իրենց թվում է ժամանակն անցնում է, իրենք ետ մնացին, չկա այդպիսի բան, ամեն մարդուն իր ժամանակին, հարգելիներս, ես այնց ավել չարժի կարդ անել, տեսեք, ես խոսում եի խոսքի ընթացքում, կարդը ուղղակի թռավ ինձնից, այլ բոլոր կասկածամիտ առյուծներին, հատկապես երևի շատ երիտասարդ, կունենամ, չեմ ունենա, կստացվի, չի ստացվի, բոլորը զույգ ունեն, ես չունեմ, կունենաք, հարգելիս, այդ զույգ ծաղիկները, զույգ նախ եւ առաջ, երկրորդն էլ կարող եմ ասել հաջողության կարտն է, ամենահաջող կարտերից երկու կարտ է ամենահաջող, արևն ու սա ամենահաջող կարտերից մեկն է, անպայման կլինի եւ շատ շուտով, չեմ կարող ասել հենց հաջորդ շաբաթ, բայց այս կասկածներն ու վախերը թողեք մի կողմ, անպայման լինելու է, բայց ամեն ինչ իր ժամանակին, ամեն դեպքում ճանապարհը բաց է, տեսնում եմ 6-ով, դուք կարող եք շատ շուտով ինչ որ մեկին հանդիպել։
առանց կասկածելու եւ առանց վախերի հարգելիներս։ Ձեր հարցի պատասխանը ինստինկտիվ դուրս եկավ։ Իսկ ինչ եմ տեսնում զույգերին տեսնում բավականին շփվում են, շատ անգամ երևի օնլայն են շփվում կամ հեռախոսով միգուցե ֆիզիկապես, միգուցե նաեւ ֆիզիկապես դուրս են գալիս, հետաքրքիր վայրեր են գնում։ Ամեն դեպքում տեսնում եմ զույգ, որոնք շատ են շփվում։ Շատ լավ է։ Կարող է նաեւ լինեք զույգ, որոնք մի քիչ հեռու են իրարից ինչ որ, չգիտեմ, կյանքի բերումով ժամանակի ընթացքում աշխատանքի բերումով ինչպես է, եթե ամուսնացած են հատկապես երևի հեռվից հեռու են շփվում, բայց ես տեսնում եմ զույգ, որ բավականին շփվում են։ Բավականին շփվում են եւ կարող եմ ասել երևի թե մի տեսակ բարդ շփումներ են հարգելիներս։ Ես այստեղ տեսնում եմ կին, որը մի քիչ տխուր է, դե զույգերի համար եմ նայում, ուրեմն զույգ է, բայց ես տեսնում եմ ինչ որ խնդիր կա, կնոջ անհանգստացում է։ Միգուցե պարզապես այդ հեռվից հեռու շփումը առանձնապես իրեն դուր չի գալիս, ես տեսնում եմ առնետներ կորստով եւ տեսնում եմ բավականին երկար ժամանակ է որ աղջիկը նեղված է, եղարինով կարող եմ ասել, աղջիկը նեղված ամեն դեպքում զույգ է, բայց իրենց հարաբերություններից նեղված է, ինչ որ բան տեղից չի շարժվում, ինքը երբ վախենում է կորստից, վախենում է որ հարաբերությունները վերջացել են, միգուցե ինքը իր զգացմունքների համար է անհանգստանում, իրեն թվում է որ ինքը արդեն անտարբեր է կամ միգուցե ինքը իր վրա վստահ չի իր զգացմունքների վրա, միգուցե ինքը զույգի զգացմունքների վրա վստահ չէ։ Առուստներն իրեն կհասկանան, բացապես բացասական եմ տեսնում աղջկա 4 կողմը։ Իսկ կարող եմ ասել, սա ձեր էմոցիաներն են, հարգելի կանայք։ Ամուսնացած եք թե ոչ չեմ կարող ասել, բայց մի տեսակ ձեզ թվում է որ հարաբերությունները կանգ են առել։ Ես կարող եմ ասել, գիտեք, ոչ թե հարաբերություններ, այլ ռոմանտիզմն է կանգ առել ավելի շուտ, որտեղ տեսնում եմ դուք իրականում ջերմ շփվում եք, երբ շփվում եք, ամեն ինչ կարծես նորմալ է։ Պարզապես հարաբերություններում ռոմանտիզմ չկա։ Որտեղ իրականում շփվում եք ընկերներով, եթե մենակ էլ չեք, ընկերներ ունեք նաև ընդհանուր, ես չգիտեմ, ընտանիքի անդամներով էլ շփվում եք, բայց տեսնում եք, այստեղ տեսնում եմ հակառակ ուղղությամբ են նայում կինն ու տղամարդը։ Այսինքն տղամարդն է ինչ որ, չգիտեմ, սկտրուկ ինչ որ տղամարդը ինչով է զբաղված, այ միգուցե աշխատանքով է զբաղված, ինչով է զբաղված, չգիտեմ, այս աղջկան թվում է, թե իրենք մի տեսակ ճանապարհի կեսին հասել են եւ իրենց նպատակին չեն հասնում։ Նպատակը ինչ է, ամուսնությունը երևի ուզում էին ամուսնանալ, չեն հասնում, միգուցե ամուսնացած են, չգիտեմ, պարզապես իրեն թվում է, որ իրենց կյանքը չի ստացվում։ Ես այստեղ տեսնում եմ տուն, տեսնում եմ տղամարդ, տեսնում եմ ինչ-որ ճակատագրական բարդ որոշում։ Գիտեք, բավականին բարդ եմ տեսնում եւ հիմնականում աղջիկը նեղված է տղամարդուց։ Ես չեմ կարող ասել տղամարդու հետ ինչ է կատարվում։ Բայց շատ բարդ որոշման առաջ է կանգնած, հարգելի առյուծներ։ Ես իրականում վերջում տեսնում եմ ծաղիկներ, այսինքն կարտերը խորհուրդ են տալիս, ինչ է կատարվում, ինչու եք ձեզ մենակ զգում, հարաբերությունները ինչու են կանգնել, ամուսնացած, չամուսնացած, դուք ինքներդ կարող եք իմանալ։ Կարտերը հուշում են պետք է ձեզ հանդիպել զրուցել, այսինքն դուք եթե հեռվից հեռու եք շփվում, հեռու է եթե զույգը, ապա սպասեք, թող վերադառնա, երես առ երես իր դեմ դիմաց պետք է նստեք զրուցեք, այսինքն պետք է հանդիպեք, այդպես հեռվից հեռու աշխատեք հարաբերությունները չխզել, որտեղ դա կլինի շատ վերջնական, դրանից հետո դուք էլ ոչինչ փոխել չեք կարողանա փոխել, բայց ես տեսնում եմ իրականում արժի մի անգամ էլ հանդիպել, որպեսզի կարողանաք բացատրվել իրար հասկանալ։ Ես դրանից ավել ոչինչ չեմ կարող ասել հարգելիներս։ Ֆինանսներում ես նեղություն, աշխատանքում տեսնում եմ ճանապարհը բաց է, ինչ որ նպատակ, ինչ որ ցանկություն ունեք, ես ասում եմ, հիշում եք սկզբում էլ ինչ որ աշխատանքի հետ կապված վերադասի հետ հարցեր կային, աշխատանքում կարծես ճանապարհը բաց է։ Գիտեք ինչ կարող եմ ասել, հարգելի առույցներ աշխատանքի հետ կապված, ճանապարհը բաց է, նաև նկատի ունեմ աստղերով, որ դուք ինչ որ նպատակ ունեք աշխատանքի վայրում։ Այսինքն դուք աշխատում եք, լավ է, բայց կարծում դուք կարիերայի մասին էլ եք մտածում, առաջխաղացում եք ուզում եւ ես ասում եի, չէ, դուք խոսում եք միգուցե վերադասի հետ շփում շատ կլինի, իսկ ես կարող եմ ասել, դուք երևի թե ձեր ֆինանսներից այնքան էլ գոհ չեք։ Ես տեսնում եմ բավականին վաստակում եք, բավականին բանիմաց եք ձեր աշխատանքում, բայց ամեն դեպքում մի քիչ դժգոհություն տեսնում եմ։
Այսինքն ֆինանսներ եմ տեսնում եւ ինձ թվում է, որ ձեզ ուղղակի ֆինանսները չեն բավարարում։ Դուք արդեն վատ չեք վաստակում, բայց երևի ձեզ թվում է, որ ձեր արած աշխատանքի դիմաց դուք ավելին պետք է վաստակեք։ Այդ մի փոքր ամպերը կուտակված են, ինձ թվում է դրա պատճառով։ Եթե դուք ուզում եք զրուցել, հանդիպել ձեր վերադասի հետ, եւ ինչ որ նոր պայմաններ եք ուզում առաջարկել, այսինքն նոր պայմաններ նկատի ունեմ ավելի շատ գումարներ եք ուզում։ Ես մատանիով կարող եմ ասել, որ դուք հավանաբար հաջողության կհասնեք, հարգելիներս, եւ կգաք նոր համաձայնության։ Արժի խոսել։ Եթե նման հարց կար եւ ուզում եք խոսել, ճանապարհը բաց է ձեր նպատակին հասնելու, մատանիով էլ կարող եմ ասել, որ իրականում կհասնեք։ Եթե այդպիսի հարց ունեք, արժե ձեր վերադասի հետ խոսել եւ փոխել պայմանները ձեր աշխատանքի։ Ֆինանսներում տեսնում եմ տուր, սրտի տուր։ Դուք դժգոհ չեք ձեր ֆինանսներից, արդեն էլ եմ ասում, ովքեր որ աշխատում էին աշխատավարձ բավական է, լուրջ աշխատավարձ ստանում էիք եւ ներողություն ֆինանսներից էլ ես իրականում տեսնում եմ ձեր ֆինանսներում պետք է որ դուք խնդիրներ չունենաք, հարգելներս։ Տեսնենք, ո՞յ ներողություն, էլ ինչ կմանրամասնենք կարտերը։ Ֆինանսների հետ կապված։ Տեսնենք, էլ ինչ կասեն կարտերը ֆինանսների մասին։ Ես տուզ էի տեսնում, եթե հիշում եք, հետո այս կարտը ինստինկտիվ դուրս եկավ, ինչու փոփոխություն կարող է լինել ֆինանսներում իմիջիայլոց։ Ես չեմ կարող ասել փոփոխությունը ինչի արդյունքում է գալիս։ Ես տեսնում եմ, այստեղ ինչ-որ մեկի հետ զրուցում եք, այստեղ կարող է մասնագետ լինել այս կինը, զրուցում եք ֆինանսների հետ կապված ինչ հարցերի շուրջ եք զրուցում, ինչ եք ուզում կդժվարանամ ասել։ Ճիշտն ասած, կարծես ամեն դեպքում ինչ-որ հարց կա, բավականին բարդ լուրջ հարց է, որ մեծամասամբ ձեզից կախված չէ, հարգելիներս։ Ես տեսնում եմ փոփոխություն, մի քանի կարտով էի փոփոխություն տեսնում, երեխա եմ տեսնում, այսինքն ինչ որ փոփոխություն կլինի, տեսնում եմ լուրը կգա, աշխուժություն կլինի ֆինանսներում, սա էլ տեսնում եմ ծառով առաջ խաղացում։ Այսինքն կարճ կոնկրետ եթե ասեմ ինչ-որ մեկի օգնությամբ, եթե ինչ-որ ֆինանսական հարց ունեիք, դուք ձեր կողմից ինչ որ պետք է ասել եք, ինչ որ պետք է անեիք, արել եք, այժմ խաչով կարող եմ ասել, ձեզնից ոչինչ արդեն կախված չէ, պետք է սպասեք ինչ է լինելու, հա, եթե ինչ որ ֆինանսական գործարք եք կնքում, լուրը ձեզ իրականում կգա, նորությունը կգա, լուրը կգա եւ իրականում ձեր գործին երևի թե հաջողություն կլինի։ Ես տզով էլ կարող եմ ասել հարգելիներս, որ ֆինանսական խնդիրներ չպետք է ունենաք։ Եթե դրացիչ գումարներ կարիք ունեք դրացիչ գումարների կգտնեք։ Չտաքսկիր կարտեր եմ տեսնում, երկու կարտ դուրս եկան, մեկը տեսնում եմ առնետներ, մյուսը տեսնում եմ ծաղիկներ, լրիվ հակասական։ Ծաղիկները գեղեցիկ, տեսնում եք ժամադրության, սիրահարվածության ես կասեի, ռոմանտիզմի կարտ է, իսկ առնետները իրականում կորստի կարտ են։ Գիտեք, հարգելիներս, ես կարող եմ երկու կարտով ասել, որ եթե ինչ-որ բան հեռանում է ձեր կյանքից, ապա դա շատ դրական է ձեզ համար։ Եթե դուք ինչ-որ մի բան կա ձեր կյանքում, որ ձեզ խանգարում է, այս գիտեք, մարդիկ կան, չէ, կրծող, անդադ խոսում են, ասում են, բամբասում են, ձեզնից էներգիա են խլում, հեռացեք այդ մարդկանց կյանքին եւ բավականին կթեթևանաք։ Դա դրական կլինի ձեզ համար փոփոխությունը։ Եթե ձեր աշխատանքը ձեր սրտով չէ, այդ աշխատանքից ուզում եք հեռանալ, մարդիկ լավը չեն կամ գործը լավը չէ, չեք զգում ձեզ գնահատված, ունեք տարբերակ հեռանալու, հեռացեք, որովհետև ձեզ ավելի դրական փոփոխություն է սպասվում։ Հարաբերությունները, մարդիկ պարզապես զույգ է, չգիտեմ, ամուսնության մասին չեմ խոսում, խոսում եմ դեռ զույգերի մասին, շփվում եք, բայց իրականում ոչ միտեղ չի շարժվում կամ մարդիկ պարզապես հարաբերություններում, ինչ հարաբերություններ ուզում են լինել, ընկեր, հարևան, մարդկանց հետ շփվում եք, իրականում ոչ մի դրական արդյունքի չեք հասնում եւ իրականում այդ մարդկանց հետ ավելի շատ էներգիա եք կորցնում, ելի եմ ասում, եւ ժամանակի կորուստ է ձեզ համար, քան շփումից ոչ մի հաճույք չեք ստանում, կարող եմ ասել։ Պետք է հեռանալ այդ մարդկանցից։ Ինչու բան պետք է հեռացնեք ամեն դեպքում, հարգելիներս։ Եթե կա, դուք գիտեք, առուսները իրենք կհասկանան ինչ է խանգարում իրենց։ Միգուցե, չգիտեմ, 2-3 աշխատանք ունեք, բայց մեկը ձեզ օգուտ չի տալի, ժամանակ է խլում, միգուցե թողնեք դա գնա։ Իրականում ինչ էլ որ թողնեք գնա, շատ դրական է լինելու։ Այսինքն եթե ունեք այդպիսի որոշում, մտադրություն, ինչ որ բան կա, որ ձեզ խանգարում է կամ ինչ որ անձ կա, որից ուզում եք գլուխներդ ազատել, կարտերը հուշում են, որ դա կլինի շատ դրական փոփոխություն ձեզ համար եւ շատ ճիշտ որոշում հարգելիներս։ Մարդիկ լավ բանից չեն հրաժարվում, լավ մարդկանցից չեն հեռանում կամ լավ աշխատանքից չէ, մարդիկ վատից են միշտ հեռանում։ Այժմ տեսնենք ինչ է սպասվում կույսերին հաջորդ շաբաթ օգոստոսի 23-ից 29։
Ընդհանուր տրամադրությունը, միայնակների համար անձնական հարցեր, զույգերի համար աշխատանք եւ ֆինանսներ։ Եվս մեկ կարտ որպես հուշում կամ խորհուրդ բոլոր կույսերի համար։ Շատ գեղեցիկ տրամադրություն եմ տեսնում, հարգելի կույսեր, շատ գեղեցիկ։ Զույգերի համար հատկապես կարող է լինել, դե ես մյուս կարտերը նայեմ մանրամասը կտեսնեմ, բայց մինչև մանրամասներին որոշ կույսերի համար արդեն կարող եմ մեկ կարտով ասել շատ գեղեցիկ տրամադրություն կունենաք։ Որոշ մարդիկ, որ նոր հանդիպում են, նոր սիրահարված են երիտասարդները, բավականին ռոմանտիկ ժամանակ կանցկացնեն եւ ավելի կկապվեն իրար, ավելի կհավանեն իրար։ Եթե ժամադրության կհրավիրեն ձեզ տղաներ, աղջիկներ գնացեք, որտեղ հնարավոր է բավականին գեղեցիկ զույգ դառնաք։ Տղաներ, դիտին ինչ աղջիկա հավանում եք, գնեք ծաղիկներ, հրավիրեք ժամադրության, հնարավոր է գեղեցիկ զույգ դառնաք։ Ամեն դեպքում հարգելիս աշխատանքում, ֆինանսներում կամ անձնական հարաբերություններում ինչ էլ որ լինի, դուք ձեզ հաջողակ կզգաք։ Որոշ կույսեր ամեն դեպքում կզգան, որ հաջորդ շաբաթ իրենց համար ինչ որ մի բան շատ հաջող է ավարտվում։ Երեխա եմ տեսնում միայնակների համար։ Միայնակների համար կարող է լինել փոփոխություն, նորություն։ Այ երեխան փոփոխություն է, ինչ-որ մի նոր բան նոր է սկսում։ Ինչ-որ մի նոր մարդ կարող է գալ ձեր կյանք։ Կարող է ինչ-որ մի նոր հարաբերություններ ինչ-որ մեկի հետ սկսել։ Միգուցե մեկին ճանաչում եք, շփվում եք, աշխատում եք միասին, պարզապես նորովի, նոր լույսի տակ եք նայում մարդուն ու հասկանում եք, որ միգուցե պոտենցիալ կարող է ձեզ զույգ դառնալ։ Այդպես էլ է, չի լինում, շփվում եք, չեք էլ մտածում, որ մարդու հետ կարող է մի օր ինչ որ, չգիտեմ, ռոմանտիկ հարաբերություններ ձևավորվեն, բայց հանկարծ ճակատագրով այդպես էլ է ստացվում։ Շատ գեղեցիկ կարտեր եմ տեսնում, չնայած ամպեր են կուտակված, չնայած կույսերը փոփոխություն ուզում են, այ կարող է դուք եք ուզում, ուղղակի փոփոխություն եք ուզում, փոփոխություն եք սպասում, հատկապես միայնակ տղաները կամ տղամարդիկ երիտասարդ, տեսնում եմ ամպերը կուտակված են, ասենք դուք շատ տխուր եք, որովհետև ուզում եք սիրել, հարգելիներս, տեսնում եմ գեղեցիկ կարտեր, շատ գեղեցիկ, եւ տեսնում եմ սրտի դաման, եւ տեսնում եմ տղամարդ, տեսնում եմ սրտի տուզ, եւ տեսնում եմ այստեղ գեղեցիկ զույգ։ Դուրս եկեք, շփվեք, տվեք ձեզ հնարավորություն մտերմանալու, որովհետև եւ աղջիկների եւ տղաների համար ես շատ մեծ հնարավորություններ եմ տեսնում հաջորդ շաբաթ։ Ուր եք գնում, ում հետ եք շփվում, ինչպես եք անում, չեմ կարող ասել, բայց իրականում դուք ունեք պոտենցիալ հնարավորություն հաջորդ շաբաթ ինչ որ մեկին հանդիպելու։ Տղամարդու կյանքում կին կարող է գալ, պատահական կարող եք ճանապարհին իմիջայլոց կարող եք պատահաբար հանդիպել, կամ աղջկա կյանք կարող է տղամարդ հանգած հայտնվել շատ պատահաբար, չնայած դուք ամպերով իրականում տխուր եք, մենակ եք, շատ գեղեցիկ է, շատ լավ է, աստվածա այդպես է լինի հարգելներս։ Իսկ ինչ եմ տեսնում զույգերի համար, տեսնում եմ լուսին։ Զույգերներ մի տեսակ ինչ որ անհանգիստ են, մի տեսակ կասկածամիտ են, ինչ որ բան են լսել, ինչ որ բան են մտածում, մի տեսակ թախծոտ տրամադրության մեջ են։ Դա կարող է պարզապես ձեր զգացողությունն է, իրականում ոչինչ էլ չի եղել, հարգելներս։ Տեսնենք։ Երեք 6 եմ տեսնում, տեսեք, հարգելիներս 3-6։ Գիտեք, այս կասկածամիտ, այս չգիտեմ, ինչ է պատահել, ինչու են կույսերը, զույգերը։ Ես ամուսնացած զույգ երևի թե ճիշտ ասած չեմ տեսնում, այստեղ տեսնում եմ ավելի երիտասարդները։ Գիտեք, ես կարծում եմ ինչու մեկը խորհրդի կարիք ունի, հարգելի կույսեր, աղջիկ թե տղա նշանակություն չունի։ Այ այս կտրուկը, այս կտրվելը, վախենում եք ձեր հարաբերությունները կտրվեն, վերջանան, ինչու են այդ մտավախություններն։ Իրականում ես գեղեցիկ կարտ եմ տեսնում ժամադրությունների, համ ուզում եք գնալ հանդիպել, շփվում եք, հանդիպում եք, երևի թե դե զույգ են ամենավերջում։ Ես եւ աղջիկ եմ տեսնում եւ տղա, որ մեկն է կասկածամիտ, չեմ կարող ասել, նայած թե ներողություն, կույսը որ մեկն է, բայց ամեն դեպքում միգուցե ինչ որ մեկի հետ խորհրդակցեք, ես տեսնում եմ իմաստուն տարիքով մարդ, այդ ձեր կասկածները լրիվ իզուր են, հարգելիներս, դրանք պարզապես ձեր մտահոգություններն են։ Այ իրականում անդադ ձեզ թվում է աշխուժություն եք ուզում, մի տեսակ երևի թե աշխուժ չի ձեր հարաբերությունները, մի տեսակ մտածում եք բարդ իրավիճակ է, սա
իրականում մեր մեջ ինչ-որ բան կլինի, թե չի լինի, մենք կամուսնանանք, թե չի կամուսնանա, իսկ ես տեսնում եմ ճանապարհը բաց է, հարգելներս, եւ դուք ձեր նպատակների կարող եք հասնել։ Ինչու է դանդաղել, ինչու է այսպես ձեզ թվում աշտարակը քանդվում է, ես տեսնում եմ, որ չի քանդվելու, ոչինչ չի լինելու։ Բարդ ճակատագրական որոշում, ամուսնությունը միշտ էլ բարդ որոշում է իհարկե, բայց ես ձեր դեպքում 3-6 եմ տեսնում, ընդ որում վերջին 6-ը լավագույնն եմ տեսնում։ Այսինքն սրանք ձեր վախերն են միայն, աշխուժություն պետք է լինի, դե ձեզնից է կախված։ Բայց ինչ-որ մեկի հետ եթե ուզում եք խորհրդակցեք, ես տեսնում եմ, որ կա ինչ-որ մեկը տարիքով ավելի մեծ, միգուցե ընտանիքի անդամ է, բայց ես շատ լավ եմ տեսնում, հարգելիներս, ես սկզբում էլ էի ասում, հիշում եք այստեղ, չէ, ձեր զույգին ոչինչ չի սպառնում, դրանք պարզապես ձեր մտավախություններն են։ Իսկ աշխատանքում տեսնում եմ ինչ-որ որոշման առաջ եք կանգնած, ճանապարհի մեջտեղում ինչ-որ հարց պետք է լուծեք եւ փորձում եք որոշում կայացնել։ Տեսնենք, եթե նոր աշխատանք եք փնտրում, միգուցե ձեզ առաջարկություն են արել, վստահ չեք, եթե վստահ լինեք, չէ, միանգամից կհամաձայնվեք, որոշման առաջ չեք կանգնի, եթե որոշում եք, ուրեմն ինչ-որ հարցում տատանվում եք աշխատանքի հետ կապված։ Գիտեք, ես կարող եմ ասել, դուք այստեղ նոր առաջարկություն եք, ինչ-որ մեկը ձեզ ինչ-որ տեղեկություն է հայտնել փոփոխության մասին, ինչ-որ ձեզ նոր աշխատանք են առաջարկում, տեղափոխություն, կարող է երկրից դուրս լինել, կարող է պարզապես ձեր աշխատանքից դուրս, աշխատանքում շատ մեծ փոփոխություն, այստեղ էլ տրանսֆորմացիայի կարգն եմ տեսնում, բավականին լուրջ փոփոխություն կարող է լինել, ձեզ ինչ-որ լուր է եկել, ինչ-որ մեկից, դրա համար էլ դուք այսպես որոշման առաջ եք, չգիտեք ինչ որոշել, ես տեսնում եմ, որ իրականում դուք ձեր աշխատանքից այնքան էլ գոհ չէիք, որտեղ ոչ աշխատանքն էր շատ, ոչ ֆինանսներն էին առանձնապես շատ, բայց ամեն դեպքում ձեզ համար դժվար է որոշում կայացնելը, դուք այ կանգնած եք որոշման առաջ, որտեղ ձեզ առաջարկություն իրականում եղել է։ Ես տեսնում եմ, որ դուք վախենում եք, անհանգիստ եք, բայց իրականում ես կարծրով տեսնում եմ, որ ի վերջո երևի թե կորոշեք, որտեղ ձեր առջև եմ տեսնում։ Գիտեք, եթե այսպես պետք է լիներ, երևի թե դուք ի վերջո ստիպված եք լինելու աշխատանքից դուրս գալ, բայց ես տեսնում եմ իրականում շատ դրական։ Եթե որոշեք հարգերներս դուրս գալ, ուզում եք դուրս գալ, շատ հաջող կլինի, ճիշտ որոշում կլինի ձեզ համար, վերջում տեսնում եմ սիրտ։ Իսկ եթե դուք վերջերս պարզել եք ձեզ նոր լուր է եկել, ոչ գիտեմ, ինչ-որ փոփոխություններ են լինում աշխատանքի վայրում, եւ դուք կարող եք աշխատանք կորցնել, կրճատումներ, ժամեր են կրճատում, աշխատանքն են կրճատում, չգիտեմ, որտեվ ինչ փոփոխություններ որ լինում են, դուք իրականում ֆինանսներ եք կորցնում։ Երևի ասում ժամեր են կրճատում, եթե օրինակ ուսուցիչ եք։ Մյուս կողմից ես տեսնում եմ, որ ձեր առջև է կանգնած, ասինքն կարող է աշխատանքի կորուստ լինել առջևում, բայց ես էլ եմ ասում, ձեզ համար դա խնդիր չի լինելու, դուք շատ արագ աշխատանք կգտնեք, իսկ եթե կա այդպիսի տարբերակ, միգուցե հիմիկվանից սկսեք գտնել, որոշման առաջ եք կանգնել, միգուցե նախորդ ինքներդ հեռանաք, չհեռանաք, որտեղ փոփոխությունները ակնկալվում են, ես իրականում վերջում ձեզ համար վատ չեմ տեսնում։ Հարգելիներս, ես տեսնում եմ, որ դուք դեռ պետք է որոշում կայացնեք, չեմ կարող ասել արդեն հեռացել եք։ Իսկ ինչ եմ տեսնում ֆինանսներում, տեսնում եմ շուն եւ տեսնում եմ հենց ֆինանսներ։ Ես տեսնում եմ, որ դուք իրականում առանձնապես ֆինանսների կարիք չունեք։ Իսկ եթե ձեր ընկերներն են ձեզից գումար են ուզում, դուք երևի թե իրենց կարող եք օգնել, ֆինանսապես դուք բավականին նորմալ տեսնում դրական վիճակում եք։ Ամեն դեպքում տեսնում ընկերներ, տեսնում են ֆինանսներ, կամ ձեր ընկերներն են ձեզից գումար ուզում, միգուցե ձեզ պարտք են վերադարձնում են։ Միգուցե ձեզ են գումարներ պետք դիմում եք ձեր ընկերներին, տեսնենք։ Գիտեք, ինչ-որ բան կպարզվի ֆինանսների հետ կապված, կարող եմ ասել, եթե կար մարդ, որը ձեզնից գումար էր վերցրել, հա, ինչ-որ երկար ժամանակ գումարը չէր վերադարձնում, եւ մի տեսակ անհանգիստ էիք արդեն, ես տեսնում եմ, որ իրականում փոփոխություն կլինի։ Փոփոխություն կլինի, ճիշտն ասած, եւ ես ի վերջո տեսնում եմ, դուք տարբերակ կգտնեք ինչպես ձեր գումարները ետ բերել եւ տեսնում եմ, որ իրականում գումարները գալիս են, կգան։ Իսկ եթե պարտքի մասին չէ խոսքը, ձեզ տեսնում եմ այստեղ ինչ որ երկար ժամանակ ինչ որ ֆինանսական խնդիրներ եղել են։ Ես ել եմ ասում, ես վստահ եմ, որ դուք գումարներ աշխատում եք, ասինքն ինչ որ ֆինանսական ճգնաժամի մասին չի խոսքը։ Միգուցե ինչ որ վերջերս ծախսերն ավելացել էին եւ դա բավական տհաճ էր ձեզ, որտեղ դուք այդքան շատ չեք աշխատում, որ ձեզ լրացուցիչ ծախսերը կարողանաք հոգալ, կարծես ինչ ունենում եք, ինչ աշխատում եք, հա, լրիվ ծախսվում է, դա ձեզ բավական տհաճություն է պատճառում, կարող եմ ասել, եւ փորձում եք ինչ-որ բան փոխել։ Գիտեք, ես այստեղ տեսնում եմ տուն, չեմ կարող ասել, միգուցե
տնից դուրս է գալիս ինչ-որ մեկը, ճանապարհ է գնում։ Միգուցե տնից աշխատում եք, բայց նաև ճանապարհ, սա էլ կարող է լինել ճանապարհ, միգուցե ինչ-որ հեռուտեղ ձեզ աշխատանք են առաջարկում, եւ դուք ինչ-որ լուր եք լսում, ձեզ ինչ-որ մեկը հրավիրում է միտեղ աշխատելու տնից դուրս, տնից հեռու, բավականին հեռու կարող եմ ասել։ Ես շատ դրական եմ տեսնում, ճիշտն ասած, հարգելի ես, եւ ընդհանուր տրամադրություններ, որտեղ շատ հաջող էր, այսինքն իրականում եթե այդպիսի առաջարկ լինի եւ ձեզ առաջարկեն ինչ-որ տնից հեռու միտեղ աշխատել, երկրից դուրս կամ տնից բացապես հեռու, ես տեսնում եմ, որ իրականում շատ բան կսովորեք, ֆինանսները կկարողանաք վաստակել, իրականում բավականին հաջող շաբաթ էր ձեզ սպասում, հարգելիներս։ Իսկ ինչ եմ տեսնում ընդհանուր խորհուրդ բոլոր կույսերին, տեսնում եմ աղվես։ Ես իրականում կույսերին չեմ տեսնում խորամանկ անձ, իսկապես չեմ տեսնում, բավականին շատ պրագմատիկ, շատ իրենք, այսպես ասեմ, տրամաբանող մարդիկ են, իսկ խորամանկ մարդիկ ավելի լինում են, այսպես ասեմ, ստախոս, ավելի լինում են ճարպիկ, ավելի լինում են էմոցիոնալ մարդիկ, կարող է նաև այլ մարդկանց մանիպուլյացիայի ենթարկել, իսկ ինձ թվում է կույսերը այդպեսին չեն, միգուցե ես սխալվում եմ, բոլոր կույսերին ես չեմ ճանաչում, բայց ամեն դեպքում զգույշ եղեք խորամանկ մարդկանցից, դրա համար ուզում եմ ասել, որ երևի դուք չեք խորամանկ, այլ ինչ-որ մեկը խորամանկում է, կարող է լինել աշխատանքի վայրում իմիջիայլոց, ես տեսնում եմ որոշ մարդիկ դուք կարող եք ստիպված լինեք աշխատանքից դուրս գալ, այլ աշխատանքի վայրում կարող է ինչ-որ մեկը լինել, որ ինչ-որ խորամանկություն է անում, ինչ-որ փորփրում է, միգուցե բամբասում է ձեր մասին, միգուցե ձեզ ճանապարհը փակում է, միգուցե իր պատճառով է, որ ուզում եք աշխատանքից դուրս գալ, այլ մի փոքր զգույշ եղեք։ Կարտերը կարող են նաև հուշել ձեր 4 կողմը ինչ-որ մեկը կա, խոսակցությունը տանում է, բերում է, զրույցներ է անում, բամբասում է սրա նրա մասին, ոչ միայն աշխատանքի վայրում, այլև կարող է լինել հարևան, բարեկամ, ազգական։ Այդպիսի մարդկանցից աշխատեք հաջող շաբաթ զգույշ լինել։ Եվ ինքներդ միգուցե ինչ-որ հարցում աշխատանքի հետ կապված կարող է մի քիչ պետք է ճկուն լինեք։ Խորամանկ չեմ կարող ասել, ես չեմ տեսնում կույսերին խորամանկ, բայց մի քիչ ավելի ճկուն, այսինքն այսպես ասեմ, եթե աշխատանքի վայրում փոփոխություններ են լինում, մինչև սպասեք ձեզ գործից հանեն կամ կրճատեն, միգուցե դուք նախորդ սկսեք աշխատանք փնտրել, այդ ճկունությունը դա է։ Այսինքն կարողանաք ձեր հարցերը ինքներդ լուծել, հարգելիներս։ Ձեզ հաջող շաբաթ եմ ցանկանում, հարգելի կույսեր։ Այժմ տեսնենք ինչ է սպասվում կշեռքներին հաջորդ շաբաթ օգոստոսի 23-ից 29-ը։ Ընդհանուր տրամադրությունը միայնակների համար անձնական հարցեր, զույգերի համար, աշխատանք եւ ֆինանսներ։ Եվս մեկ կարդ որպես խորհուրդ բոլոր կշեռքների համար։ Ընդհանուր տրամադրությունը հարգելի կշեռքներ տեսնում եմ մատանի։ Մատանի նշանակում է պայմանագրեր են ստորագրվում, ինչ որ փաստաթղթային հարցեր ունեիք, երկար ձգվում էին, կկարողանան ի վերջո հաջողության հասնել եւ ձեր փաստաթղթերը կարող են կարգավորվել։ Եթե պետք է ձեզ փաստաթղթեր տային, հավանաբար կտան։ Ամեն դեպքում սա նշանակում է ցիկլ է վերջանում, ինչ որ հարց փակվում է, վերջանում է ձեզ համար, ինչ որ հարց լուծվում է, այսպես կարող եմ ասել, վերջնական լուծում է ստանում։ Համաձայնության է գալիս ինչ որ հարցում, ինչ որ մեկի հետ։ Մյուս կողմից սա կարող է նշանակել պարզապես ամուսնություն, ամուսնության առաջարկություն, հարսանիք, եթե արդեն պլանավորել են որոշ մարդիկ հաջորդ շաբաթ հարսանիք են պլանավորել, ապա հարսանիք են անում։ Կարող է լինել մատանի են դնում, ամուսնության մասին խոսում են, պարզապես առաջարկություն են անում։ Տեսնում եմ 10 եւ տեսնում եմ շուն միայնակների համար։ Տեսնենք ինչ են հուշում կարտերը միայնակ կշեռքներին։ Տեսնում եմ բավականին լավ ընկերներ ունեք, ընկերական շրջապատ ունեք, հարգելի կշեռքներ, բայց զույգ չունեք։ Ինչ եմ տեսնում այստեղ, հարգելիներս։ Հարգելի կշեռքներ, ես այստեղ տեսնում եմ մարդ, որը բավականին շատ շփվում է, շատ ընկերական եք, դուք ինքներդ շատ ընկերական մարդ եք, շատ շփվող եք,
ասող խոսող ոնց որ ասում են, լավ ընկերներ ունեք, դուք շատ էլ շփվող եք, տեսնում եմ թռչուններով, բայց հարաբերությունները տեղից չեն շարժվում։ Այսինքն ընկերությունը մնում է ընկերություն, բայց դրանից դուք զույգ չեք գտնում։ Տեսնում եմ աշտարակը քանդվում է, ոչ մի տղամարդկանց հետ հատկապես եւ տղամարդկանց համար եւ կանանց համար, այսինքն ընկերությունից այն կողմ լավ ժամանակ միգուցե անցկացնում եք, շփվում եք շատ լավ է, բայց իրականում չեք կարողանում ձեզ զույգ գտնել։ Մարդիկ կամ պարզապես խոսում են, զրուցում են, ասում են, ելի եմ ասում, բայց ոչինչ տեղի չի շարժվում։ Ես կորուստ եմ տեսնում եւ ոչ մի անգամ։ Երևի մի քանի անգամ տարբեր մարդկանց հետ փորձում եք, ոչինչ չի ստացվում։ Փորձում եք նոր տարբերակներ գտնել, միգուցե օնլայն կարողանաք նաեւ շփվել մարդկանց հետ։ Մի փոքր միգուցե հարաբերությունները ավելի ձևավորվում են, եթե օնլայն եք շփվում, երևի թե ավելի երկար են տևում հարաբերությունները։ Ես տեսնում եմ ինչ փոփոխություններ լինում են, բայց հետո նորից էլի ոչինչ չի լինում։ Կապը մի տեսակ խզվում է, շփվում եք, հետո չեք շփվում եւ իրականում տեսնում եմ, որ ամպեր են կուտակ, ներողություն, խոչընդոտ կա ինչ-որ։ Ամեն դեպքում ինչ-որ մի բան միշտ խանգարում է։ Ինչ-որ մի բան միշտ խանգարում է։ Ես տեսնում եմ, որ ամեն դեպքում խանգարող հանգամանքներ կան։ Ընկերությունից են, շատ ընկերական եք։ Միգուցե խանգարում է այն, որ դուք շատ ընկերական եք, հարգելներս։ Այսինքն, երբ որ շփվում եք մարդկանց հետ, չափից ավել ընկերական եք եւ մարդիկ ձեզ ռոմանտիկ, այսպես զուգընկեր չեն նայում որպես, ձեզ պարզապես լավ ընկեր են նայում։ Ես չեմ կարող ասել դուք ինչ կարող եք փոխել այդ իմաստով, բայց ես տեսնում եմ, որ դա խանգարում է, ինչ որ խանգարող հանգամանք է առաջացնում։ Ընկերական այդ զոնայի մեջ որ մտնում եք, հա, լավ շատ ընկերական սկսում եք, հետո այդտեղից չեք կարողանում դուրս գալ։ Այ միգուցե փորձեք ինչ-որ բան փոխել, դա կարող է լինել ձեզ համար խնդիր։ Գիտեք, ես մյուս կողմից տեսնում եմ վերջում արև, կարող եմ ասել նրանք, ովքեր այսպես շփվում էին ինչ-որ մարդկանց հետ, որտեղ ես տեսնում եմ բավականին շփվող եք դուք, կարող է, գիտեք, ի վերջո ինչ-որ մեկից ձեզ լուր գա։ Այսինքն նույնիսկ դուք չեք կարծում, որ սրա հետ ինչ-որ բան ստացվեց, ինչ-որ ժամանակ շփվում եք, հետո կապը խզվեց։ Ես տեսնում եմ շատ անսպասելի կարող է ինչ-որ մեկից, այդ մարդկանցից ում հետ եք շփվել, կարող է իրենից եք սպասում, իրենից չեք սպասում, բայց ես տեսնում եմ, որ դուք ուրախանաք։ Ինչ-որ մեկից որ շփվում եք, ինչ-որ մի ժամանակ լուր չկար, կարող է ի վերջո լուր գալ, գիտեք։ Հնարավոր է։ Ես տեսնում եմ լուսին զույգերի համար։ Լուսինը նշանակում է ինչ-որ կասկածներ, ինչ-որ վախեր, ինչ-որ անհանգստություններ։ Ինչ հետաքրքիր կարտեր եմ տեսնում, հարգելի կշարքներ։ Չգիտեմ, ես ինչ է լուսին ընկնում շատ զույգերի մեջ, ես հաջորդ շաբաթվա համար լուսին եմ տեսնում։ Այսինքն ինչ որ կասկածներ, ինչ որ անհանգստություններ ունեք, ես գիտեք, լուսնով կարող է լինել նաև ինչ որ բան եք լսել, ինչ որ բան եք իմացել, կամ ուզում եք իմանալ, պարզել, որտեղ տեսնում գրքով էլ այստեղ ինչ որ բան է պարզվում։ Ես տեսնում եմ այստեղ երազանքներ, ցանկություններ կան, այսինքն զույգերի երազանքը ինչ պետք է լինի, կամ պետք է երեխա ունենան, եթե ամուսնացած են, կամ երևի թե պետք է ամուսնանան, եթե դեռ ամուսնացած չեն։ Ես տեսնում եմ, որ ցանկությունները կան, բայց ամեն դեպքում անհանգիստ եք, ինչ որ խնդիր է առաջացել, չգիտեմ, ինչ որ բան եք լսել ինչ որ տեղից եւ հանկարծ ինչ որ անհանգստություն ու կասկածներ են առաջացել ձեր մեջ։ Տեսնում եմ ձիավոր, տեսնում եմ ղարիտուզ եւ այստեղ տեսնում եմ 6-ը։ Այսինքն ինչ աղջկան թվում է, ել եմ ասում, տեսնում եք, ինչ որ ձիավոր, ինչ որ մեկը եկել է, կոնկրետ մեկը եկել է, ինչ որ լուր է բերել, ինչ որ բան է ասել աղջկան եւ այստեղ տեսնում աղջկան թվում է, որ աշտարակը քանդվում է։ Այսինքն իրենց հարաբերությունները քանդվում են։ Հարկելիս ոչինչ չի քանդվում, ամեն խոսակցության մի լսեք։ Ես չեմ տեսնում այստեղ օծեր, որ ասեմ եկել են բամբասել են, սուտ բաներ են ձեզ ասել, բայց այն ինչ որ դուք վախեր ու կասկածներ ունեք, ինչ որ աշտարակ քանդվում է, ես իրականում տեսնում եմ, որ ձեզ սիրում են։ Ես չեմ տեսնում ոչինչ քանդվող, ճիշտն ասած։ Փորձեք ճշտել, ես կարող եմ ասել, եթե ինչ-որ մեկից ինչ-որ բան եք լսել, ինչ-որ կասկածներ, վախեր ունեք, ինչ-որ որոշում կայացնելուց առաջ իրականում աշխատեք պարզել, որովհետև ես տեսնում եմ իրականում ձեզ սիրում են, սեր եմ տեսնում, սիրտ եմ տեսնում, կոնկրետ դուք էլ եք տեսնում։ Եվ տեսնում եմ մատանի, այսինքն եթե ունեք զույգ, մարդը կոնկրետ պատրաստվում է ձեզ հետ ամուսնանալ եւ առաջարկություն անել։ Միգուցե ձգձգվում է ինչ-ինչ պատճառներով, բայց ես բացասական կարտեր չեմ տեսնում։ Միայն աղջիկը արժև տեսնում, որ աղջիկը ինչ-որ խնդիր ինքն է վախենում է, որ վերջանում է, ես այդպես չեմ տեսնում հարգելիներս, եթե ունեք այդպիսի մտավախություն, ես չեմ տեսնում, որ դրա համար հիմքեր կան։ Ինչ եմ տեսնում աշխատանքում, տեսնում եմ ինչ-որ իմաստուն մարդ,
Միգուցե աշխատանքի մասին վերջերս շատ եք մտածում, միգուցե ձեզ առաջարկություն են արել, մտածում եք, փոփոխություններ են ակնկալվում, միգուցե ինչ-որ մեկը նոր պայմաններ կամ նոր պայմանագիր է առաջարկում, դուք էլ մտածում եք այդ մասին։ Կարող եմ ասել, հարգելիներս, տեսնում եք, ասում են, չէ, միգուցե ինչ-որ հարցի շուրջ մտածում եք, սա էլ տեսնում եմ ճանապարհի մեջտեղում որոշում պետք է կայացնեք, հետո տեսնում եմ սրտի տուզ։ Շատ լավ է իրականում, սրտի տուզը չի կարող անհաջող լինել, ինչ-որ մեկը ձեզ ինչ-որ բան է առաջարկել, կամ փոփոխություն ձեր աշխատանքում, եթե ունեիք արդեն աշխատում էիք, կամ միգուցե պարզապես նոր աշխատանք են առաջարկում։ Ես այստեղ էլ էի տեսնում, հիշում եք, պայմանագիրը կնքվում է, համաձայնության գալիս եք, ես աշխատանքում շատ դրական եմ տեսնում։ Ինչ էլ որ առաջարկում են, ինչի մասին էլ որ մտածում էիք, իրականում շատ դրական կլինի ձեզ համար, հարգելիներս։ Սա էլ ֆինանսներ, սա հենց ավել չարժե նույնիսկ կարդանել, ես տեսնում եմ ֆինանսներում շատ մեծ հաջողություն, հարգելիներս։ Ինչ որ նպատակ ունեիք, պայմանագրեր եք ընկնում, համաձայնության եք գալիս, ֆինանսական ինչ հարցանում եք, համաձայնության գալիս եք, սա էլ հաջողության կարգ է, շատ հաջող կլինի ֆինանսների հետ կապված, հաջորդ շաբաթ հարգելի կշերտներ, ինչ հարցեր ունեիք, ինչ որոշումներ ունեիք, ինչ պլաններ ունեիք, ես իրականում շատ հաջող եմ տեսնում, ձեր նպատակին կհասնեք, հարգելիներս։ Ընդհանուր խորհուրդ տեսնում եմ դիմակները, ընդհանուր խորհուրդ բոլոր կշերտներին, եթե նույնիսկ այս ոչ մի տարբերակ ձեզ չվերաբերեց, դիմակները նշանակում է երկերեսանի մարդիկ, այս շատ զգուշ եղեք, հարգելի կշերտներ, երկերեսանի մարդկանցից, եթե ձեզ շրջապատում կան կեղծավոր մարդիկ, ձեզ կովում են տեղին, անտեղի, շողոքորթում են, զգուշ եղեք այդպիսի մարդկանցից, նրանք կարող են միայն ձեզ վնասել, նրանք ինչ-որ նպատակ ունեն, հա, որ դուք չեք տեսնում իրենց իրական դեմքը թաքցնում են։ Իսկ կողմից սա կարող է նշանակել, հարգելի կշերտներ, շատ ներողություն, բայց ես ինչ տեսնում եմ, պետք է ասեմ, դուք էլ աշխատեք դուք ինքներդ էլ, ինչ որ մեկի հետ չկեղծեք, լինեք անկեղծ, որտեղ եթե դուք անկեղծ չլինեք, այս դիմակավոր մարդը դուք լինեք, ինչ որ մեկի հետ փորձեք, ինչ որ, չգիտեմ, ստել կամ մոլորեցնել, ի վերջո կարող է բացահայտել, դուք կարող եք շատ անհարմար վիճակի մեջ ընկնել։ Բայց եթե դուք չեք, դուք այս մարդը չեք, դուք չեք անում նման խորամանկություններ, չգիտեմ, նման պրովոկացիաներ, այլ ձեր հանդեպ են անում, պարզապես ավելի ուշադիր եղեք ձեր 4 կողմը ով կա եւ կարողացեք զգուշանալ նրանցից, հարգելիներս։ Ես ձեզ ամենայն բարիք եմ ցանկանում, հարգելի կշերտներ։ Այժմ տեսնենք ինչ է սպասվում կարիճներին հաջորդ շաբաթ, օգոստոսի 23-ից 29-ը։ Ընդհանուր տրամադրությունը միայնակների համար անձնական հարցեր, զույգերի համար աշխատանք եւ ֆինանսներ։ Եվս մեկ կարգ որպես խորհուրդ բոլոր կարիճների համար։ Շատ սիրառատ, գեղեցիկ շաբաթ եմ տեսնում ձեզ համար, հարգելի կարիճներ, տրամադրված կլինեք դեպի սեր։ Սիրային հանդիպումներ, սիրային ժամադրություններ, ես չգիտեմ, սեր եք խոստանում, սիրահարված եք, կարող է հատկապես երիտասարդները, տղամարդիկ կամ տղամարդիկ աղջիկներին սեր են բացատրում, աղջիկներ ձեր կյանքում կարող է երիտասարդ հայտնվել, որը կարող է պարզվել, որ ձեզ սիրում են, իսկ դուք անգամ տեղյակ էլ չէիք։ Ամեն դեպքում ես տեսնում եմ շատ սիրառատ շաբաթ, հարգելիներս, շատ գեղեցիկ տրամադրության մեջ կլինեն կարիճներ, աստվածա բոլոր կարիճները լինեն այդ տրամադրության մեջ, սա էլ ձեր միայնակների համար հաջողության կարտը։ Որոշ միայնակներին կարող են սեր խոստովանել, կարող է ձեր կյանք նոր մարդ գալ եւ կարող եք դուք զույգ կազմել, հարգելի։ Սա հենց ավել չարժի կարթ անել, սա ամենահաջողակարտն է, տեսնում եք զույգ ծաղիկ, հարգելի աղջիկներ եւ տղաներ։ Տղաների կյանքում էլ կարող է ինչ-որ մեկը հայտնվել, սեր խոստովանեք եւ ժամադրության հրավիրեք, ես տեսնում եմ, որ աղջիկը հավանաբար կգա, հարգելիներս։ Իսկ աղջիկներին տղաները կարող են ինչ-որ տղա կարող է հայտնվել եւ հրավիրել ձեզ ժամադրության եւ պոտենցիալ կարող է ձեզ զույգ դառնալ, հարգելիներս։ Իսկ ինչ եմ տեսնում զույգերի համար կարիճների, տեսնում եմ զրուցում են, շատ են զրուցում, ինչ որ թեմայի շուրջ, ինչ որ հարց են քննարկում զույգերը։
Հարգելի կարիչներ, ես տեսնում եմ, որ որոշ զույգեր, սա չի կարող հույսով եմ, չի կարող բոլորին վերաբերել։ Ես կարող եմ ասել, որ շատ եք խոսում, շատ եք զրուցում, ինչ որ հարց եք քննարկում զույգերով։ Ամուսնացած եք, ամուսնացած չեք, նշանակություն չունի։ Շատ տեսնում եմ զրույցներ, իրականում զրույցները կարող են վեճերի վերածվել։ Շատ զգուշ եղեք, աշխատեք զրուցել, պարզապես չվիճել իրար հետ։ Ինչ հարցի շուրջ կդժվարանամ ասել, բայց տեսնում ինչ որ լուրջ հարցի շուրջ քննարկում եք, կարող է նաև վիճեք, էլի եմ ասում, բայց հարցը տեղի չի շարժում։ Սա կարող է ինչ որ ճանապարհի հետ կապված, ճանապարհորդության միգուցե, կարող է ծախսերի հետ կապված, մեկը շատ է ծախսում, չգիտեմ, ինչ որ ամեն դեպքում ծախսերի հետ կապված կարող է վիճեք իրար հետ, հարգելիներս։ Ես տեսնում եմ ինչ որ ճանապարհի մեջտեղում հարցը չի լուծվելու, հարգելիներս, իրականում կորուստ եմ տեսնում, այսինքն եւ ժամանակի կորուստ եւ նервերի կորուստ է լինելու եւ ի վերջո ֆինանսներն էլ տեսնում եմ, որ իրականում գնալու են։ Ես լուսին եմ տեսնում եմ ճանապարհը, աշտարակը, ներողություն, աշտարակը քանդվում է, այսինքն կարող եմ ասել, որ ֆինանսների հետ կապված դուք վիճում եք, զրուցում եք, բայց ես տեսնում եմ հարգելին ես, որ իրականում չեք կարողանալու խուսափել, իրականում ֆինանսական կորուստներ լինելու, սա ֆինանսները, սա կորուստի կարտը, այդ դուք վիճում եք դրա համար, որպեսզի խուսափեք միգուցե ծախսերից, իսկ ես տեսնում եմ, որ չեք կարողանալու, այսինքն վիճեք, չվիճեք, չեք կարողանալու, իրականում ծախսեր լինելու են։ Խորհուրդ կտամ պարզապես զրուցեք եւ չխոսեք։ Գիտեք, ես կարող եմ ասել, դուք իրականում գտնեք տարբերակ ինչպես ֆինանսներ ձեռք բերել, սա էլ արևով տեսնում եմ, ի վերջո ինչ որ լավ լուր կլինի, հարցը կկարողանաք շտկել։ Այսինքն գումարներ կգտնեք, ծախսերից խուսափել չեք կարողանա, բայց դուք կկարողանաք գումարները ձեռք բերել եւ ձեր հարցերը լուծել։ Դրա համար աշխատեք չվիճել։ Դա էլ իմ խորհուրդը ձեզ։ Ավելի սիրով եղեք իրար հետ, հարգելիներս, կարտերի խորհուրդը ձեզ։ Հարցը իրականում կլուծվի։ Աշխատանքի հետ կապված տեսնում եմ խաչ։ Խաչը նշանակում է բարդ ճակատագրական որոշման առաջ եք կանգնած։ Միգուցե ձեզ ինչ որ աշխատանք են առաջարկել, բարդ որոշում եք, ընդունեք, չընդունեք, միգուցե ուզում եք աշխատանքից դուրս գալ։ Մտածեք ընդունելուց առաջ, ես չգիտեմ, եթե շատ հեռու են դրսում են աշխատանք առաջարկում, կամ եթե աշխատանքից ուզում եք դուրս գալ, երկար մտածեք, որտեղ խաչով կարող եմ ասել ճակատագրական որոշում եք կայացնում, դրանից յետադարձի ճանապարհ չի լինելու։ Աշխատանքի հետ չգիտեմ ինչքանով հրա կարող է բարդ ճակատագրական լինել, բայց կարտերը ցույց են տալիս, ես էլ ձեզ ասում եմ հարգելիներս։ Ամեն մարդ ինքը կհասկանա ինչքանով կարող է աշխատանքի հետ կապված որոշումը լինել ճակատագրական։ Ես աշխատանքում փոփոխություններ տեսնում եմ իրականում հարգելիներս ճիշտն ասած։ Տեսնում եմ կորստի կարտ, այս երկու կարտը միասին հենց կորուստ են նշանակում, այսինքն կարող է շատ պատահաբար որոշ մարդիկ աշխատանք են կորցրել, գուցե արդեն կորցրել են։ Ես կարծում եմ, որ արդեն կորցրել են, որտեղ դրանից հետո կարտեր եմ տեսնում, այլ ինձ թվում է ինչ-որ մարդիկ շատ պատահաբար չեն էլ սպասել, այ ճակատագրական կարող եմ ասել, որ ինչպես շատ անսպասելի անկած աշխատանք են կորցրել, ինչ-ինչ պատճառներով, կամ միգուցե դուք ստիպված եք եղել հեռանալ, բայց ես տեսնում եմ, որ մի տեսակ ինստինկտյան է ստացվել։ Տեսնում եմ բանալի, տեսնում եմ օձ, տեսնում եմ լուսին, տեսնում եմ նաև գերանդի։ Գիտեք, ես շատ դրական կարտեր եմ տեսնում։ Անպայման կգտնվի ինչ-որ մեկը, որ դες ինչ-որ խորհուրդ կտա, նույնիսկ հենց աշխատանքի վայրում։ Նույնիսկ եթե դուք ստիպված եք աշխատանքից հեռանալ, ձեզ կկարողանան աշխատանքի վայրում ինչ-որ բան խոստանալ, ինչ-որ մի ձևով ձեր վիճակը միգուցե թեթևացնել։ Ես չգիտեմ, այդ որ երկրում դա ինչպես է կատարվում, բայց բանալին տեսնում եմ, որ ամեն դեպքում ձեր աշխատանքի վայրում աշխատանք կորցնելուց հետո էլ ինչ որ հարց կարող է իրականում ինչ ձևով ձեզ կարող են միգուցե օգտակար լինել։ Որտեղ ես ոչը այստեղ բացասական չեմ տեսնում։ Դուք կարող եք կասկածեք, վստահ չլինեք, գիտեք, միգուցե ձեր աշխատանքը կրճատվում է, բայց ձեզ մեկ այլ առաջարկություն են անում աշխատանքի վայրում հենց, այսինքն ձեզ այլ գործ են տալիս, այլ պաշտոն, այլ դիրք են տալիս։ Այդպես կարող է լինել, որտեղ ես տեսնում եմ դրական կարտեր դրանից հետո։ Դուք մի քիչ կասկածներ ունեք, բայց կտրուկ պետք է որոշումը կայացնեք, երևի շատ ժամանակ չունեք։ Ես տեսնում շատ դրական կարտ վերջում։ Այսինքն պիտի որ աշխատանքը կորցնեիք, բայց իրականում տեսնում եմ, որ երևի չեք կորցնի։ Ձեզ կառաջարկեն, եթե ասենք հաստիկը փակվում է, չէ՞, այդպես էլ է լինում։ Փորձում եմ մանրամասնել, եթե հասկանալի չէ։ Եթե հաստիկը փակվում է, ձեզ այլ աշխատանք են առաջարկում։ Դուք իրականում ձեր գործը կորցնում եք, ինչ որ անում էիք, բայց մեկ այլ գործ դրա փոխարեն կարող են առաջարկել։ Ֆինանսներում տեսնում եմ աճ, ծառ եմ տեսնում, այսինքն առաջ խաղացում, ֆինանսներում տեսնում եմ ձեր ֆինանսները չեն պակասում, դեռ ավելանում են հարգելիներս։
Սա էլ գիրք է։ Ես չգիտեմ ինչ եք մտածում ֆինանսների հետ կապված, ինչ եք ուզում անել, հարգելիներ, սրանից ավել չարժի հանել կար։ Ես ձեր տրամադրությունն էլ տեսնում էի շատ դրական, ընդհանուր ամեն ինչի հետ կապված բավականին դրական կներ ձեր տրամադրությունը։ Ֆինանսներին տեսնում եմ աճ, սա էլ տեսնում եմ ֆինանսներ։ 10-ը նշանակում է ֆինանսներ։ Իսկ աճը կարող է ինչու մեկին կարող են առաջարկել կողքից ինչպես եկամուտ վաստակել, այսինքն լրացուցիչ աշխատանք, երկրորդ աշխատանք, ինչու մեկը կարող է որոշել ֆրիլանս անել օրինակ օնլայն եւ մի քիչ կողքից ոչ մեծ միգուցե ոչ մեծ գումարներ, բայց կարողանա կողքից գումարներ աշխատել։ Այսինքն կարող է ստացվել այնպես, որ բացի ձեր սովորական աշխատավարձից, ելի կարող եք եկամուտներ ձեռք բերել։ Եթե ձեզ պարտք էին, միգուցե պարտն են վերադարձնում եւ այդ դեպքում ձեր ֆինանսներն ավելանում են։ Միգուցե դուք եք պարտ փակում, իրականում ես տեսնում եմ գալիս են, չեն գնում։ Ամեն դեպքում ֆինանսներում տեսնում եմ աճ հարգելներ եւ ֆինանսներ դուք հաստատ կունենաք։ Սա էլ ֆինանսների կարգն է, ձկներով կարող եմ ասել։ Այսինքն հաջորդ շաբաթ ինչ-ինչ ձեր ֆինանսական հարցերում ամեն ինչ շատ նորմալ է լինելու, հարգելի կարիճներ, ֆինանսական խնդիր չկա։ Ես զույգերի հետ էլ ասում եի, դուք ինչ որ ֆինանսական հարցերով զրուցում եք, բայց կարող է վերածվել վեճի, ազգույշ եղեք, որպեսզի չվիճեք, որովհետև ֆինանսական հարցերը լուծում են։ Ես ֆինանսներով էլ տեսա, այդ կարտերով էլ զույգերի համար, եթե հիշում եք, տեսա, ի վերջո դուք համաձայնության կարողանալու եք գալ, ֆինանսներ լինելու են։ Իսկ մյուս կողմից մնացած բոլորին, ում ֆինանսների հարցը առանձնապես չի անհանգստացնում, հարգելի կարիճներ, կարող եմ ասել մի կարտով, որ ինչ որ մի բան, եթե անում եք եւ չի ստացվում, այսպես շրջանի մեջ եք ընկել, միգուցե փոխեք ձեր մոտեցումը, նույն բանը նույն ձևով անդադ անում եք չի ստացվում, պետք է այլ ձևով անեք, այլ ձևով պետք է մոտենաք հարցին։ Միայն այդպես կարող եմ ասել։ Իսկ ֆինանսական հարցերը շատ հաջող էի տեսնում հարգելիներ։ Ձեզ լավ հաջող շաբաթ եմ ցանկանում հարգելի կարիճներ։